Վահակ, մի երկու պարով ներ կացրեք, ուր եք գնում։ Գնում ենք Արցախի մարզ, կոլերորների և տարասովներին բարև ենք հետք են։ Մենակ բարև եք։ Ես հա։ Որ հատվածում ենք գտնվում ճանապարին։ Մարտունի ունենք, ոնց որ նոր մեքենաներ այո միացան մեզ։ Ուր եք գնում։ Սիրելի հայրենակիցներ, միացեք ավտովերթին, դեպի Արցախի մարզ ավտոերթի, Արցախը Հայաստանն է և վերջ, Արցախը Հայաստանի մարզ է, միացեք ավտոերթին հարգելի հայրենակիցներ, առայժ դեպի Արցախի մարզ, Արցախը Հայաստանն է և վերջ, մեկ Հայաստան, մեկ պետություն, միացեք ավտոերթին։ Նպատակը ինչ ես շարժում։ Գնում ենք Արցախի մարզ։ Որպես միացման նպատակով։ Ինչ նպատակով։ Միացման Արցախը Հայաստանի։ Արցախը Հայաստանի։ Դուք ինչ եք մտածում օրինակ։ Մտածում եմ լավ կլինի։ Մեր վերջը լավ կլինի։ Ինչ կմաղթեք։ Մաղթում եմ բարի ճանապարհ, ամփորձանք, եթե վերադառնանք։ Շնորհակալ ենք։ Հարև ձեզ, արեք, ինչ կասեք, ինչ ավտոերթի ընթացքը ինչպես է։ Շատ աճ է։
Ինչ նպատակով ենք գնում Արցախ? Մենք Արցախ հեղափոխությունը հասցնել ենք Արցախ։ Սերգեյ, շնորհակալ եմ ես։ Իրանց վրա մեղադրանք Ես կարամ է ադեց ալելի գրոշ կանց ուղամես է պաստեղ։ Սա լավնկան պեջ է, ոչ մի չկան։ Հարգելի հետևորդներ, տեղեկացնեմ, որ ավտոերթը այս պահին Մարտունիում է, սպասում ենք մեքենաները հավաքվեն, մի մասը դեռ ճանապարհի մի այլ հատվածում են։ Մարտունիում ենք։ Ա
Մարտիկ ջան, ես գործած լավա որ մոտիկ քեզ գալի, ապա ջան։ Մի քիչ վրա։ Հայ։ Հալո։ Հալո։ Ջան, եկեք միացեք, Արցախ ենք գնում։ Դայդի մեջ ենք, ողջունում ենք։ Արցախ ենք Ո՞մ ես կանչ։ Սաֆարյան Երևանը։ Չի նայում։ Բայց համարը կարամ տամ։
դերն է փոխվում։ Ջիրո հանգեց ասես թափով եք եք ինքը առաջ հանգեր մեզ ասպաս։ Հա։ Հսա կասեմ։ Քշեք, քշեք, բոլորը։ Լավի արի։ Ժողովուրդ, շարժվում ենք, նստեք, որ շարժվում ենք։ Ժողովուրդ ջան, արդեն շարժվում ենք։ Շարժվեք։ Սերգո ջան, բարի եք։ Ուրիշ, ձեր չի էլ կարա լինի արդեն։ Գևորգ էլ դրոշ չկա։ Մեզի մի երկու հատ դրոշ մյուս կանգառին, էլի։ Հեն այն մեքենայի մեջ, դեղին մեքենայի մեջ։ Դեղին մեքենայի մեջ։ Իսկ այն լավտակավարի։ Իսկ ինչ կասես մեր հայրենակիցներին, Գևորգ ջան։ Մարտունիում ենք հիմա, Ժողովուրդ ջան։ Եվ օքրիկ կանգառ ենք արել, Մարտունեցի մեր ընկերներն են միացել մեզ։ Եվ շարունակում ենք մեր ավտոյերթը դեպի Արցախ։ Այո, Արցախ ենք գնում։ Նա դրոշ վերցնենք։ Նորակալություն։ Հետի կնգնի աղպես։ Thank you.